սիրելի առուծներ, բարի արև, այսօր հուլիսի 14-ն է Վեներայի օրը, ձեզ բաժին ընկել Վեներան, ըստ իմ օրացույցի և փաստորեն պատահական չէր, ես այդպես հատուկ չեմ ընտրում, տեսնեք Վեներան ձեր նշանում հետ ընթաց է, դասմեն մասին, որ դուք առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնեք ձեր անձին, թեկուզ արտաքինի հետ կապված, շատերը վերջնական կորոշ են փոփոխություն մտցնել իրենց ոճի մեջ, ինչևէ դա անպայման կամ ստիպված, ինքը ձեզ կստիպի, որ դուք գնաք ինչ-որ փոփոխությունների և իհարկե այստեղ ֆինանսական հարցերն են, որ դուք կվերանայեք ձեր ֆինանսական հարցերը, այսպիսի զուգադիպություն, իսկ ես կներկացնեմ օգոստոս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, տեսնենք ինչ են պատրաստել ձեզ համար, և այսպես օգոստոս ամիսը 2023 թվականի առանձնահատուկ է նրանով, որ մենք ունենք երկու լիալուսին, և էլ ավելի առանձնահատուկ, որ փաստորեն մի լիալուսինը կատարվելու է հենց ձեր առանցքում ձեր նշանում, այդ առանցքում ձեր նշանի, և դա ևս ինչ-որ իրադարձությունները բավականին խիտ են լինելու, հարուստ է լինելու ձեր կյանքը, և իհարկե երկու լիալուսին բնականաբար օգոստոս ամիսը շատ ակտիվ է լինելու բոլոր առումներով, այսպես, և իհարկե մյուս հետ ընթաց մոլորակներին ևս կմիանան Մերկուրին, Ուրանը և Մարսը կփոխի իր նշանը, իսկ Վեներան և Մերկուրին իրենք փաստորեն հետ ընթաց են, զբաղված են իրենցով, գործերով, Մերկուրին էլ այդպես ձեր ֆինանսական գործերով է զբաղված, այնպես որ թողնենք թող իրենք զբաղվեն, իսկ մենք սկսենք հենց օգոստոսի 1-ից, հենց այդ օրի գիշերը 22-32 րոպե տեղի կունենալի Լուսինը, արևը և Լուսինը կհակադրվեն 10 աստիճանում, և դա կլինի ձեր առանցքում, Լուսինը կգտնվի ջրհոսի նշանում, սիրելի առուծներ, հիմնականում ասցենդենտով առուծներին է, ավելի շատ 60-70% վերաբերում է ասցենդենտով առուծներին, նայում եք ձեր ասցենդենտի նշանը, լսում եք ավելի ճիշտ արևի նշանը, այդ երկուսը միացնում եք մի նշանով, այդքան այդպես հասկանալի չի լինի ձեզ, և այսպես այդտեղ է լինելու լիալուսինը, և այստեղ կարծես թե դուք ազատություն եք ձեռք բերում, ոմանց մոտ կարող են լինել դատական գործեր, առջևում տարի ու կես ձեզ հենց այդ դատական գործերն են շատերին սպասում, ոմանք արդեն թեմայի մեջ են, վական վաղուց թեմայի մեջ են, որտև իրանք աշխատում են պլյուս մինուս, ինչև է առավելևս, որ այս երկու տարին ձեզ համար էներգիան կուտակվել են, ձեզ համար ճակատագրական էր, առյուծ, ջրհոս, ցուլ և կարիճ, և հիմա այդ դատական գործերն են, ոմանց մոտ միգուցե ամուսնության թեման է լինի, բաժանության թեմա լինի, բոլոր դեպքերում ձեզ համար ինչ-որ գաղտնիք մինչև օգոստոսի 1-ը բացահայտվում է, մինչև, տեսեք, շեշտում եմ, որպեսզի ձեզ համար պարզ լինի, և ոմանց մոտ միգուցե արդեն դա ուրեմն պարզ է իրենց համար, և կարծես է դուք ինչ-որ ազատություն եք ձեռք բերում, անկախ նրանից դուք կստանաք դրական պատասխան, թե բացասական պատասխան, բոլոր դեպքերում դուք ձեզ հանգիստ կզգաք, որովհետև դուք գոնե այդ պատասխանը ստացաք, որովհետև սպասելը շատ ավելի ծանր է, քան դրական կամ բացասական պատասխան ստանալը, այսպես, այսպեսի իրադարձություն կլի, դա ասացի ուրեմն անձնական կյանքում կարող է լինել, կամ ասենք դա կարող է լինել նաև գործնական, ասենք համագործակցում էիք, ու հիմա հեռացաք ամեն մեկը ձեր գործով, ձեր հետաքրքրությունով, ձեր աշխատանքով, և դա ձեզ համար ի վերջո կարողացաք, ասենք ոմանք էլ դատու դատաստանի այսպես ասած միջոցով կարողացան հեռանալ, բարձեցին իրենց հարաբերությունները, իրենց բիզնեսի թեման և այլն, և իհարկե ամեն մեկը իր ճանապարով, և դա այդ թեթևությունը դուք մինչև օգոստոսի 1-ը անպայման կունենաք, այսպես սիրելի առյուծներ, հիմնականում ասցենդենտով, և ասեմ նաև, որ այստեղ
ձեր նպատակների հետ կապված որոշակի նորից բացահայտումներ, միգուցե դժվարություններ լինեն, բոլոր դեպքերում եղեք ուշադիր եւ անցնենք առաջ եւ թերևս 16-ին, անդրադառնանք օգոստոսի 16-ին, տեղի կունենա նորալուսինը ժամը 13:39 րոպե, արևելյան լուսինը կմիանան առուտի նշանում, այսինքն հենց ձեր նշանում սիրելի առուտներ 24 աստիճանում եւ այդտեղ ուրեմն նո հիմնականում 3-րդ դեկադային է դա վերաբերում, այդտեղ իրենք ավելի իրենց համար նոր սկիզբ կդրվի, շատ ավելի կզգան դա եւ ինքը գիտեք ինչ, եթե ձեր կարտայում ինքը ունի լավ ասպեկտացիա, ուրեմն մեկ ամիսը ինքը խոստումն ալիս կլինի ձեզ համար, լավ կլինի, իսկ եթե կան դժվարություններ, ապա ուրեմն որոշակի դժվարություններ կարող են լինել, մենք տեսնում ենք, որ 24 աստիճանում միանում է եւ 24 աստիճանում գտնվում է այստեղ ուրանը, որը ձեր նպատակների հետ կապված կարող է ամեն ինչ դժվարություններ, մի խոսքով դժվարություններ բերել, դա կարիերայի հետ, ձեր նպատակների հետ է կապված, այդպես այստեղ որոշակի դժվարություններ կան, գրադուսները համընկան, ահա, այնուհետև 24-ին օգոստոսի մինչև սեպտեմբերի 15-ը Մերկուրին կդառնա հետ ընդհանուր ձեր ֆինանսներն են, տեսեք, Վեներան եւ արտաքինն է եւ կոմֆորտը եւ սիրո թեման է եւ ուրեմն ֆինանսներն են ձեր նշանում, ինքը իրենք հետ ընթաց են եւ դուք բնականաբար կվերանայեք ձեր ֆինանսական վիճակը եւ իհարկե Մերկուրին էլ փաստորեն մինչեւ սեպտեմբերի 15-ը կլինի հետ ընթաց, 22 աստիճանից ինքը լինելու է հետ ընթաց եւ դուք նորից կվերանայեք ձեր ֆինանսական վիճակը, միգուցե որոշեք ինչ երկու աշխատանք համատեղել, որպեսզի ասենք գումար կարողանաք վաստակեք, այսպես կամ ընդհանրապես հասկանաք, որ դուք լավ մասնագետ եք եւ այդպես ավելի լավին եք բարձրինեք արժանիները, շատ գումար աշխատելու եք արժանի եւ այստեղ նաեւ ես ձեզ կարող եմ խորհուրդ տալ, որ այն բոլոր փաստաթղթերը հատկապես կապված ֆինանսների հետ, աշխատանքի հետ, դու կարող ես վերանայել եւ նոր աշխատանքը առանձնապես ցանկալի չի նորան սկսել, գիտեք, հետ ընթաց Մերկուրի ժամանակ մենք նոր գործ չենք սկսում, այլ փորձում ենք վերանայել, ինչ որ ֆինանսական եթե խնդիրներ կան, կարող ենք ինչ որ մի բան վաճառել կամ ուսումնասիրում եք, թե որտեղ կարող եք աշխատանք գտնել, այդ դաշտն եք ուսումնասիրում, ինչևէ, եւ բնականաբար մինչև սեպտեմբերի 15-ը այսպեսի իրականություն ունենք, այնպես որ վերանայեք ձեր ֆինանսական վիճակը, այնուհետև 27-ին մարսը կփոխի իր նշանը եւ այստեղ միգուցե ձեր շփումները կամ ինչ-որ գործողություններ կապված ունեն ձեր հարազատների հետ, միգուցե ցանկություն ունենաք արտերկիր մեկնելու, կփորձեք, կխորհրդակցեք, այլ միգուցե այնտեղ ֆինանսական հարցերն էի քննարկում, որպեսզի ասենք մեկնեք արտերկիր կամ ինչ-որ հարցեր կան, ասենք թեկուզ են ձեր արտաքին հետ կապված, որովհետեւ դեռևս Վեներան հետ ընթաց է, ինչ-որ միջամտություններ եք ուզում անեք եւ ինքը այստեղ գործողությունը ակտիվացնում է, որովհետեւ կշարքի նշանում այստեղ ինքը Վեներան է եւ հանդիպումները շատ կլինեն եւ այ նորից գեղեցկության թեման ձեզ համար կկարևորվի, նորից ֆինանսների թեման, ինչու ոչ ֆինանսների թեման եւս ձեզ համար կկարևորվի, այսպես ինքը նշեմ, որ այդտեղ կլինի մինչև հոկտեմբերի 12-ը, այսինքն այդ թեմաները մինչև հոկտեմբերի 12-ը կզբաղվեք մի խոսքով այդ հարցերով, այսպես եւ 29-ին
օգոստոսի մինչև 24 թվականի հունվարի 26-ը Ուրանը կդառնա, կդառնա հետընթաց, եւ ինքը ձեր ձեզ հանգիստ կթողնի, դուք ստիպված չեք լինի անընդհատ ձեր աշխատանքը փոխելու, անընդհատ այդպես անհանգիստ ձեր նպատակների հետ կապված ինչ-որ անհանգստություններ կան, անընդհատ փոփոխություններ են լինում, հատկապես մենք տեսանք, որ լավ ասպեկտացիա չկար, հիմա արդեն դա անցել է, բոլոր դեպքերում այդ լարվածությունը կա, այ հենց դա է, ինքը հիմա ձեզ հանգիստ կթողնի, վերջին հարվածներ կարծես թե դա միջամտությունը, հիմա ինքը ձեզ մինչև 24 թվականի ավարտը կարելի ասել ինքը հանգիստ կթողնի, այնպես որ շունչ կքաշեք, սիրելի առյուծներ, աստծին ձենտով առյուծներ, եւ իհարկե ամիսը կավարտենք լիալուսնով, ինչպես որ ասել է, երկու լիալուսին, ուրեմն օգոստոսի 31-ին առավոտյան 5:36 ժոպե արևելյուսնը կհակադրվեն 8 աստիճանում, եւ այս անգամ արդեն դա կլինի ձեր ֆինանսների տանը, տեսնում եք, նորից ֆինանսներ առյուծների մոտ, այդ թեման կարծես թե, չգիտեմ, ասենք ցավալի թեմա է, կամ գիտեք, միգուցե լավ իրադարձություն է եղել, ոմանց մոտ լավ իրադարձություն է եղել, իրեն գումար են ծախսել, ոմանց մոտ ինչ-որ դատական թեմաներ կան, ոմանց մոտ արջևում են դեռևս դա, այդտեղ գումար կծախսվի, կամ ինչ-որ փոփոխություն են ուզում մտցնել իրենց արտաքինում, նորից գումարի վրա է ակցենտը դրում, արդեն այսինքն կարելի ասել, որ այն շարժիչ ուժը ձեզ համար հանդիսանում է գումարը, շատերի մոտ գումարը, որովհետև լիալուսինը կլինի ու դուք կհասկանաք ձեր ֆինանսական վիճակը, միգուցե դատը շահում եք, միգուցե գործերը ամեն ինչ նորմալանում է, դուք կարող եք ձերը ստեղծել եւ այլն, ու ի վերջո արդեն կարգավորում եք ձեզ համար բազը, թե ինչպեսին է լինելու ձեր ֆինանսական վիճակը։ Այսպես, ձեզ մոտ ֆինանսները ակտիվ էին, սիրելի առյուծներ ասցենդենտով, այնպես որ ուշադիր եղեք ձեր ֆինանսների հանդեպ, դե իսկ մենք հանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք առայժմ։